ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը երկու շաբթի օրը հայտարարեց, որ իր վարչակազմը շուտով կավարտի երկրի տնտեսությունը վերաբացելու ծրագիր կազմելու աշխատանքները։ Մամուլի ասուլիսի ժամանակ Թրամփը նշեց, որ Միացյալ Նահանգներում կորոնավիրուսի պատճառով մահացությունների ամենօրյա թվերը մոտենում են այն կետին, որից հետո աճը կանգի առնելու։ Ինչը ասաց նա, նշանակում է, որ սոցիալական հեռավորություն պահպանելու ջանքերը արդարացրել են իրենց։ ԱՄՆ-ի որոշ նահանգներում այժմ քննարկում են առանց Թրամփի վարչակազմի կողմից հրահանգ ստանալու տնտեսական գործունեությունը վերսկսելու ծրագրեր։ 9 նահանգներ արդեն հայտարել են, որ սկսում են աստիճանաբար վերաբացել որոշ ձեռնարկություններ և աստիճանաբար հրաժարվում են տանամնալու մասին խիստ հրահանգից։ Հարցին, թե դպրոցները և փակ բիզնեսները վերաբացելու որոշում կայացնելու իրավունքը նահանգներինն է, թե դաշնային կառավարությանը, նախագահը պատասխանել է, որ դրա վերջնական իրավունքը տրված է իրեն, սակայն մենք աշխատանքներ կտանենք նահանգների հետ, ավելացրել է նա։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։